Երբ որ հարության տոնը տոնում էին,
Ես տոնը համընկավ նաև առաջի կիրակի հետ։ Դրա համար եկեղեցին ասում էր երկրորդ կիրակի կամ կրկնազատիկ։ Դա սքանչելի մի օր է մեր բոլորի համար։ Մենք այսօր Աստծո խոսքից պիտի կարդանք և մի քանի մանրամասնություններ պիտի դիտեք, որոնք վերաբերվում են մեր կյանքին, մեր կյանքի փոփոխությանը, մեր կյանքի սխալականությանը և աղոթենք Աստծուն, որ կարողանանք մենք շտկվել։ Այսօր զատիկ է, Քրիստոս հարյապ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Սքանչելի տոն է, և այս սքանչելի տոնը մենք հիանում ենք։ Ինչ արեց Քրիստոսը իր հարությունով։ Եթե մենք 5-6 ժամ էլ կարոզենք, չենք կարող մանրամասը պատմել, բայց կաշխատենք մի քանի տեսանկյուններ Քրիստոսի հարության այստեղ պատմենք։ Շատ հետաքրքիր է ամենակարևորը, որ Քրիստոսը իր հարությունով արեց։ Հարության զորությունը կարծես կնիք էր, հաստատումներ են բանի, որ Աստված Քրիստոսի զոհը ընդունել էր։ Սա շատ կարևոր բան է, որ մենք իմանանք։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք, Քրիստոսը հարություն է առել մեռելներից, մենք մեր մտքի մեջ պատկերացնում ենք, որ Աստված Քրիստոսի զոհաբերությունը, խաչի վրա իր զրկանքները, իր մատնությունը, իր տառապանքը, իր չարչարանքը, դատելը, պատկերացնում եք ինչ է եղել։ Արարիչ Աստվածը եկել է, մարդիկ դատում են, թող են ապրի, թե սպանեն։ Շատ ծանր բան է, որպես Աստված Քրիստոսի համար, բայց մինչև հիմա էլ մարդիկ այդ գործը շարունակում են բավականին ակտիվ ձևով, ոմանք ընդունում են, ոմանք չեն ընդունում, և սա շատ կարևոր շեշտադրում է քրիստոնեության մեջ։ Երբ որ մենք ասում ենք Քրիստոս հարյավ իմեռելոց, մենք սրանով ամրացնում ենք այդ գաղափարը, այդ գործը, որ Քրիստոսն արել է, որ Աստված իրոք ընդունել է Քրիստոսի զոհաբերությունը, Փառք Աստծո։ Բայց կան որոշ դժվարություններ մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, որոնք կարիք ունեն պարզաբանելու։ Ուզում եմ կիրակի օրվա եկեղեցու նյութը կարդամ ձեզ, այսինքն Հիսուսի հարության մասին։ Ուրեմն Հիսուսին թաղեցին, բոլորը տեսան այդ տեղը, հիմա ինչ եղավ։ Երբ շաբաթը անցավ, Մարիամ Մագդաղենացին, Մարկոսի ավետարան 16 գլուխ, Հակոբոսի մայրը Մարիամը, Սողոմեն խունկեր գնեցին, որպեսի գնան օծեն նրան։ Մեկ շաբթի առավոտը շուտ, երբ արևը ծագում էր, գնացին գերեզման, ու իրար ասում են, քարը ով պիտի գլորի մեզ գերեզմանի դռնից։ Ու նայեցին, տեսան, որ քարը գլորված էր, որովհետև շատ մեծ էր։ Գերեզմանի ներս մտնելով մի երիտասարդ տեսան, որ աջ կողմը նստել էր, ճերմակ պատմության հակած, ու զարհուրեցին։ Նա նրանց ասաց, մի զարհուրեք, Հիսուս Նազովրեցին եք փնտրում, որ խաչվեց, նա հարություն առավ, այստեղ չէ, ահա այն տեղը, ուր դրին նրան։ Ուրեմն գնացեք, ասեք նրա աշակերտներին և Պետրոսին, թե ահա ձեզնից առաջ Գալիլեա է գնում, հոմ պիտի տեսնեք նրան, ինչպես մեզ ասեց։ Կանայք ինչ արեցին, կանայք դողով ու ապշության բռնված, ելան ու փախան գերեզմանից, և մարդու ոչ մի բան չասեցին, քանի որ վախենում էին։ Հարություն առած Քրիստոսի առաջի պատգամներ,
Աստված մեռելներից հարություն էր առել։ Աստված հրաման էր տալի այս կանանց, գնացեք եւ աշակերտներիս ասեք, մասնավոր Պետրոսին էլ, որ ես հարություն եմ առել։ Նրանք ինքան զարհուրեցին ու վախեցան, որ ոչ մեկին ոչ մի բան չասեցին։ Մենք երբեմն մտածում ենք, ասում ենք, ինչի պիտի ես հարության պատգամը մենք տանենք, ինչի պիտի մենք գնանք մարդկանց և մարդկանց ասենք, գիտես ինչ եղել, կարճ քարոզ, աշխարհի ամենակարճ քարոզը պիտի անենք, պիտի ասենք, Քրիստոս հարյավ ի մեռելոց, սրանով ամեն բան ասված է, բայց նույնիսկ այս բանը չարեցին այս կանայք, որովհետև զարհուրել էին, որովհետև խուճապի էին մատնվել, որովհետև տարօրինակ բաներ էր իրենց հետ կատարվել։ Մենք անցյալ անգամ ես ասեցի, ուզում եմ կարճ, շատ կարճ կրկնեմ այս բանը, որ չմոռանաք։ Մենք երկու դեպք միշտ շեշտադրած ապրում ենք։ Առաջի դեպքը այն է, որ սիրելի եղբայրներ և քույրեր, մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք, երկու ձև կա, որ Աստվածաշունչը մեզ հուշում է մեր մեղավոր լինելը, առաջինը Աստծո օրենքն է, և այդ օրենքի արտահայտումը ամեն մարդու մեջ խշմտանքի օրենքով, մեր խիղճը մեզ ասում է, որ մենք հանցագործներ ենք, որ մենք Աստծո դրած օրենքներին հակառակ քայլում ենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն, սա հավատք չէ, սա փաստ է։ Հավատացյալներս երբեմն շփոթում ենք հավատքը և իրողությունը։ Երկրորդ իրողությունը այն է, որ մենք բոլորս գիտենք մի իրողություն, որը փոխեց ամբողջ աշխարհի կյանքը։ Օրինակ մենք ասում ենք, այս տարի 2016 թիվ է, ինչն է այս թիվը, սա նշանակում է, որ ուղիղ 2016 տարի առաջ Հիսուս Քրիստոսը ծնվեց Հրյաստանի Բեթլեհեմ քաղաքում, Հիսուսի ծնունդը մեր թվարկության մեջ է, հաջորդ այս երկու իրողությունները իրար հանգուցալուցող ձևը կամ իրար կապակցող ձևը կոչվում է հավատ։ Ինչ է հավատը։ Հավատը սա է, ես վստահ եմ Աստծո կատարած գործին, ես մեղավոր մարդ եմ, ես պիտի մեռնեմ, Քրիստոսը մեռավ գրածների համեմատ, երրորդ օրը հարություն առավ Աստվածաշնչի խոսքերի համեմատ, եթե ես ես բաները իրար եմ զուգակցում, ես պիտի մեռնեի, Քրիստոսը մահացավ և հարություն առավ, որպեսի ես ունենամ մեղքերի քավություն և թողություն։ Եվ սրա կնիքը, հաստատումը, երկնքից այս փաստի հաստատումը մեր մեղքերի, մեր հանցանքների, մեր անօրենությունների ներման համար, սա Քրիստոսի հարության զորությունն է։ Դրա համար եկեղեցին այս 8 օրը, որ տոնվում է Սուրբ Զատիկը, եկեղեցին համարձակ բարձր ձայնով աշխարհով մեկ հայտարարում է. Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այս շատ կարևոր դեպքի ունի նաև շարունակություն։ Քրիստոսի հարությունը թույլ տվեց մենք մոտենանք Աստծուն, որովհետև մենք Աստծո ներկայությունից վրընդված մարդիկ էինք, վտարված էինք Աստծո ներկայությունից, մենք ակսորված էինք Աստծո Սուրբ ներկայությունից, և մենք թափառական մարդիկ էինք, բայց հիմա մենք մոտեցել ենք, Սուրբ Պողոս Առաքյալը ասում է, մենք մոտեցել ենք Աստծո Սուրբ գահին, Քրիստոսի արյան բերած արտոնությունով։ Ուրեմն, մենք երբ որ աղոթք ենք անում, կարակ շատ
Etkan el lav aghot chanek, chish chanek, bas da kap chuni. Menk ughaki mer aghotke bartsranum e Astvo zorutsyan archev. Yev vorovhetev Khristosi aryuna mez motetsnum e mer ararich Astvtsan. Հաջորդ օրհնությունը, որ մեծագույնն է եւ մենք երբեք չենք կարող մոռանալ, սա Քրիստոսի մեր որպես մեղավոր մարդ, որպես մեռնող մարդ մեր որդեգրումն է։ Բոլոր մարդիկ աշխարհում Աստծո որդիներ են, բայց ի ծնունդը, այսինքն դες ծնվել են, ունեն Աստծո նմանությունը ու պատկերը։ Բայց Քրիստոսին հավատացողները, սիրելի եղբայրներ եւ քույրեր, սրանք վերստին ծնված Աստծո զավակներ են, եւ այս զավակների համար, որդեգրման համար, այս փաստաթղթերի վավերացման համար անհրաժեշտ է կնիք։ Օրինակ ես մեր երեխեքը որ ծնվեցին, ես գնացի ԶԱԳՍ որպեսի ծննդական հանեմ։ Հիվանդանոցը թուղթ էր տվել, որ այսինչան, այսինչը, այսինչ օրը երեխա ունեցե։ Եվ ես հեշտ չհարցրեցի այս ԶԱԳՍ-ի վկայականը տվողը, կնքողը, լավ մարդը, վատ մարդը, քանի տարեկանը, ինձ ԶԱԳՍ-ից դուրս կհանեին։ Ես այդ փաստաթղթերը ինչ որ անհրաժեշտ էր տարա, իմ անձնագիրը տարա, ամուսնության վկայականը տարա, եւ ես երեխուն գրեցի, այս երեխեն Համլետի ու Ջեմայի երեխեն է։ Բայց այդ բանը, այդ որ գրածը, այդ անուշ բան, անիմաստ բան է այդ ծննդականը, հարկավոր էր ինչ կնիք։ Կնքելուց հետո փաստաթուղթը երաշխավորվում էր պետության կողմից եւ ուժեր ստանում։ Եվ Աստված ինչ արեց։ Հիսուսը մի անգամ քարոզի ժամանակ ասեց այդ բանը։ Ասեց, գիտեք, ճիշտը անկեղծ խոսամ, ձեր համար լավա, որ ես գնամ։ Մարդիկ չէին հասկանում, որ պիտի գնա։ Որովհետեւ երբ որ ես գնամ, Սուրբ Հոգին եմ ուղարկելու, որը միշտ ձեր հետ կլինի, եւ այդ Սուրբ Հոգին Մխիթարից Սուրբ Հոգին կլինի։ Ուրեմն Աստված ինչ է անում։ Այս խաչի վրա Հիսուսի կատարած գործնեության համապատասխան Աստված մեզ կնքում է, Աստված պեչատ կնիք է դնում մեր որդեգրության ուխտի վրա եւ մեզ դարձնում է, համարում է, մեզ շնոր է անում Աստծո զավակներ լինելու։ Սա ճիշտ ասած հիմա Հայաստանում չգիտեմ որտեղ է տենց գործարան կա, այս մեր հայ էլեկտրոգործարանը շատ մեծ գործարան էր, այդ կողքի փողոցը որ գնում եք, գործը հենց վերջանում էր, հազար տասնյակ հազարավոր մարդիկ այդ նեղ փողոցով գնում էին։ Դուք պատկերացրեք, մի հատ մարդ խմենք էլ այդ փողոցի կողքը, ոչինչ։ Մարդ է էլի խմել, կամ վատացել է սիրտը, թոքը, էս էնը, գլուխը, բան եւ այլն։ Բայց ինչ սարսափելի կլներ, որ այդ գործարանի տնորենը դե խմած ընկածներ, բոլորը ճանաչում են։ Սա ինչ կլներ, խայտառակություն, թե պետության համար, թե գործարանի համար։ Հիմա այսօր Աստված մեզ կնիք ա դրել, այդ կնիքը Սուրբ Հոգու կնիքն ա, որ մեր մեջ բնակվում ա, եւ մենք կարողանում ենք Աստծուն ասենք Հայր, իրար հետ ասենք Հայր։ Սա ծնունդով Հայր չի, երբ որ մենք երեխաներին տանում ենք մկրտելու, մենք նրանց մկրտում ենք Սուրբ Երրորդության անունով, եւ նրանք այդ որդեգրության զորությունը, որդեգրության հոգին ընդունում են։ Չգիտեմ դուք ոնց, ես մի քանի մարդկանց քաղոր եմ եղել, անհնար է այդ քահանան մկրտության այդ ուխտի մեջ մարդկանց հրավիրի, մեռոնը քսի եւ այդ մարդու դեմքը չփոխվի, ուրիշ մարդ է։ Ճիշտ անունը նույնն է, իր հերնումերը նույնն են,
բայց լրիվ ուրիշ մի բան է։ Ինչ է ղե աստծո որդեգիրը։ Հիմա պատկերացրեք, ես անհավատ տղա եմ։ Ասացիս պես խմենք եմ փողոցը, ոչինչ, մարդ եմ։ Հիմա պատկերացրեք, իմ վարկը դուք նայում եք, նայում եք, տեսնում եք շատ վատ բաներ անում։ Ինչ քիշա, բայց Աստծո անունը խեն վերցրե մեղա Աստծո։ Բայց ես Քրիստոսի հարության պատգամի մեջ մի սքանչելի զորություն կա։ Ըստ հրեշտակը երևում ասում է, գնացեք, ասեք Պետրոսին և մյուս առաքյալներին, Պետրոսի անունը շեշտում է, ինչ մեծ հույս իմ ու քո համար։ Մենք շատ սխալներ ենք թույլ տալի, մենք շատ հանցանքներ ենք թույլ տալի մեր կյանքում, բայց Քրիստոսը ընենց է խոսում հրեշտակի միջոցով և իր միջոցով, կարծես թե մոռացել է, որ Պետրոսը 3 անգամ ուրացավ իրան։ Մենք շատ սխալներ ու հանցանքներ ենք գործում, բայց փառք Աստծո, որ Աստված դրանք մի կողմ դրած, մեր դառը լացը, մեր ապաշխարությունը, մեր զղջումը տեսնելով, Աստված ներում և մի նոր թարմ կյանք է մեզ շնորհում, փառք Աստծո։ Ես Սուրբ Հոգու մասին ես չեմ ուզում այդպես մանրամասը խոսեմ, որտև սա շատ Սուրբ Հոգին նույնքան Աստված է, ինչքան Հիսուս Քրիստոսը, Սուրբ Հոգին նույնքան Աստված է, ինչքան Հայրը, ոչ պակաս է, ոչ նվազ, սրանք շատ աստվածության ապացույցներն են մեր մեջ, բայց մի հետաքրքիր բան կար այս պատգամի մեջ, հեսա շարունակությունը կկարդանք, սրանք ոչ մեկին ոչ մի բան չասեցին, սիրելի եղբայրներ և քույրեր, մենք շատ զգուշ մնանք Աստծուն սովորեցնելուց, ում համար որ աղոտք ենք անում, որպեսի Աստված Տերը նրանց այցելի, մենք հանգարդ չասենք, թո մի հատ հրեշտակ երևա, պետք ունիք երևա, ուրեմն պետք չի, որ մեզ հրեշտակի պատգամը սրանք վախից, անհանգստությունից, սարսափից անտես արեցին, ոչ մեկի ոչ մի բան չասեցին։ Մենք շատ անգամ Աստծուն մեր գործելակերպն ենք առաջարկում, բայց Աստված ունի իր հստակ մոտեցումները, իր հստակ գործնեությունը և այս հստակությունը մեզ մեջ պիտի մենք միշտ հիշենք։ Ամեն մարդ, որ ապրում է, ամեն մարդ, որ շունչ ունի իր ռունգունքների մեջ, Աստված նրա վրա կիրառում է, գործադրում է իր ծրագիրը և ամեն միջոց գործադրում է, որպեսի ակսորվածը տուն դառնա, որպեսի մարդը Աստծուն դառնա, որովհետև երկրի վրա մարդու ուրիշ նպատակ, գործնեության ոլորտ մարդկանց համար գոյություն չունի։ Բայց մեկ է, շատ անգամ ինքան գեղեցիկ առիթ է ելնում, որ մենք կարանք ասենք, գիտես, Քրիստոս հանություն է առել մեռելներից, ու չենք ասում, ինչի չենք ասում, վախում ենք, կասկածում ենք, դիմացինը ինչ կմտածի, ես էլ դիմացինի գործնա, բայց մենք Աստծո տված պատգամը պիտի քարոզենք, ես մարդիկ, տեսեք ինչ է գրած, մարդու բան չասեցին, որովհետև վախենում էին։ Հիմա հաջորդ տեղը, Հիսուս մեկ շաբթի առավոտ հարություն առած, առաջ Մարիամ Մագդաղենացուն երևաց, որից 7 դևեր հանե, նա գնաց նրանց պատմեց, որոնք իր հետն էին, երբ սուք էին անում ու լալիս էին, իսկ նրանք, երբ լսեցին, թե կենդանի է և երևաց, չհավատացին։ Ասեք ես հերոս կինը, աշխարի ամենամեծ միսիոնարը, մայր եկեղեցին սրանց ես յուղաբեր կանանց հատուկ կարգ ունի, ամբողջ 40-ը մինչև հոգե գալուստ սրանք կոչվում են կարգ յուղաբերած, այսինքն յուղ բերող կանանց կարգ,
որ սրանք լսեցին, ճանաչեցին հարության ավետիսը եւ այդ ավետիսը տարան մարդկաց։ Մենք երբեմն հոբի գրքի մեջ մի հետաքրքիր բան կա, ասում է, ով է սա, որ երկարը բարակ խոսքերով խորուրդը նսեմացնում է։ Մենք երբեմն Քրիստոսի խորուրդը նսեմացնում ենք մարդկային օրինակներ, ապացույցներ, տրամաբանական բաներ բերելու։ Ես չի ավետարանչությունը։ Ավետարանչությունը շատ պարզ ու հստակ պատգամ է. Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Պարզ, հասարակ։ Եվ ես պատգամի մեջ կան թաքնված գեղեցիկ բաներ, որոնցից մեկը ես հաջորդը նշեցի, Սուրբ Հոգու գալը։ Մենք երկար ժամանակ կասկածներ ենք ունենում Սուրբ Հոգու մասին, նամանան, որ մեր կյանքին ենք նայում, ասում ենք, այ մարդ, Աստված ինչ որդի է հրճակե, ես Աստծո որդի եմ, Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով, ես ինչ քնձռոտ բան ունեմ, բայց հետաքրքիր է եկեղեցու խորհուրդը։ Եկեղեցին ամեն անգամ հաղորդություն տալուց, երբ որ պատարակը պիտի վերջանա, ինչ աղոթք անում, հիշում եք, Տեր Աստվածս, լցրում ես Սուրբ Հոգին։ Չի ասում, տուրում ես Սուրբ Հոգին, մենք բոլորս Սուրբ Հոգին ստացել ենք։ Հնարավոր է, որ քրիստոնյան մկրտված Աստծո հոգիով դրոշ մստացած քրիստոնյան Սուրբ Հոգին կործունի, այո, ոտև ուղթը երկու մասից է, Աստծո մասը և մարդկանց մասը։ Մարդիկ կարող են անաստվածության չար սիրտ ունենալ և ապստամբ լինել կենդանի Աստծությունից, սա շատ լուրջ հարց է։ Եվ ես մարդիկ առաքելական եկեղեցին կոչ անում որպեսի ապաշխարեն, հին ժամանակները, միջնադարից էլ առաջ, այսինքն 4-5-6-700-ամյակներում մարդիկ, որ ընկել են հավատքի կյանքից, չեն թողե մտնի եկեղեցի։ Մինչև հիմա մեր եկեղեցին այդ խասյաթը սովորույթը ունի, չէ, մի ոք երեխայից ապաշխարողած դուրս են արել, սարկավագը ընկել է, համայնքը եղել, ճանաչել է բոլորին, ասել է, դու շուտ դուրս եկեք, որտեղ հիմա Հիսուսն աստեղ հայտնվելու։ Ինչ են մարդկանց դուրս արել, որտեղ Հիսուսը, որ հայտնվի, դրանց կխփի, ասում են, դուրս եկեք, թող Աստված ձեզ կյանք տա, որպեսզի ապաշխարեք։ Օրինակ մենք ասում ենք, Հիսուս ջան, արի, բղավում ենք, կանչում ենք, խնդրում ենք, աղերսում ենք, բայց որ գա ինչքան մեր հարազատներից, սիրելիներից դժոխք պիտի գնան, ինչքան պիտի տառապեն, Տերը թող մեզ ողորմություն անի։ Շատ հետաքրքիր մի բան փոխեց Հիսուսի հարությունը։ Մինչև Հիսուսի հարությունը մարդիկ մտածում էին, ասում են, եթե ես մարդը հարուստա, Աստված իրան օրհնելա, հարստացելա, ուրեմն Աստծո օրհնությունը կա, եթե մեկը աղքատա, ուրեմն Աստված դրան չի օրհնել, էսի անեծքի տակա, բայց Քրիստոսի հարությունը մեր մտքերի մեջ, մեր գաղափարների մեջ հեղաշրջում առաջ բերեց։ Օրինակ Հիսուսը Մատթեոսի սկզբի մեջ ասում է երանի հոգով աղքատներին, Ղուկասի մեջ հենց ուղղակի ասում է երանի աղքատներին։ Հիշում եք այդ պահը, որ երեխաները վազում էին, երևի ծնողներն ասում էին, գնա Հիսուսի մոտ, թող ձեզ օրհնի, չէ՞, ո՞ւր եք գնում Հիսուսին խանգարեք, աշակերտներն ասեցին։ Հիսուսը ասեց, դուք թարսեք, սխալ եք մոտենում հարցին, դուք բոլորդ մինչև ես երեխաների նման չլնեք, երկնքի թագավորությունը չեք կարող մտնել։ Ուրեմն Հիսուսի թագավորության մեջ, շնորի տնտեսության մեջ, շնորհները Աստվածային ստանալու տնտեսության մեջ շատ վերափոխում եղավ
Քրիստոսի հարության միջոցով։ Ինչ եղավ։ Մարդիկ պիտի սկսեն երեխեքի նման դառնալ, նրանց նման մաքուր ու զուլալ հավատան Աստծո ասացներին, վստահեն Աստծոն եւ Աստծոն փառք բերող զավակներ լինեն։ Տեսեք ինչ փոփոխություններ եղավ։ Հիսուսը մեզ քարոզեց սիրել աղքատներին, այս աշխարհի ճնշվածներին։ Հետաքրքիր է, ես ներողություն եմ խնդրում այդ դաժան բաները հիշացնելու, կոմունիստի ժամանակ էլ ասում են ընչազուրկների դիկտատուրա, այսինքն պրոլետարիատ հայերեն նշանակում են ոչ մի բան չունի։ Եվ չեմ ամ, տեղյակ եք թե չէ, այդ ժամանակ մարդիկ ոչ տուն ունեին, ոչ էլ մեքենա։ Մեքենան կոչվում էր անձնական օգտագործման մեքենա, այսինքն պետական մեքենա է, պետությունը փող է տվել, տվել է քեզ, որ դու վարես։ Տունն էլ երբ ուզեին քեզ կշեին Սիբիր, մի բիր, տարբեր տեղեր, այդ քո տունը չի, այդ քո անունով տունը, որտեղ դու գրանցված ես, բայց տունը պետականը, մարդը ոչ մի բան չուներ։ Եվ այս մարդիկ դիկտատուրա, բռնապետություն էին հաստատել երկրի վրա, այս աղքատները իշխում էին հարուստներին, ինչ-որ մարդիկ, որ չգիտենք ով են, ցուցակներ էին գրում, հարուստ աղքատ սպանում էին, եվ այս կոչվում էր դիկտատուրա, այսինքն այս քարոզը քրիստոնեության նման էր, ընչազուրկների, աղքատների ղեկավարություն, բռնապետություն, բայց իր մեջ կար դաժանություն, սեր չկար մարդկանց հանդեպ եւ հարգանք չկար մարդկանց հանդեպ։ Ինչ շատ անգամ հարցնում են, ասում են, լավ, ինչն է, որտեց այդ բաներից խոսում ես։ Մեր ուշադրության կենտրոնում մարդը չի, մեր հավատացաններիս ուշադրության կենտրոնում մարդը չի։ Աշխարհում այսօր արժեքներ կան, նայում են մարդուն ու ասում են, դու Աստծո նման ու պատկեր ես, դու կարևոր մեկն ես Աստծո համար, ուրեմն դու իմ համար էլ կարևոր մեկն ես, մենք ձեզ չենք նայում մարդկանց, բայց որպես քրիստոնյա, ավետարանը եւ Հիսուսի խոսքը ես սովորեցնում է, որ այսպես պիտի մենք նայենք։ Հաջորդ մեծագույն բանը, չեմ ուզում բոլորը թվարկեմ, որտեղ կմոռանանք, Հիսուսի հարությունը ցույց տվեց, որ ինքը ինչ խոսում էր, սուտ ճշմարտություն են եւ աստվածային հարություն, աստվածային հայտնություն, այսինքն նրա խոսքը, մեզ ուղված խոսքը Աստծո հայտնությունն է, Աստված բացահայտում է իր էությունը Քրիստոսի մեջ, սա շատ կարևոր բան է մեր կյանքի մեջ։ Տերը թող մեր ուղեղները, մեր մտածողությունը, մեր գաղափարները ինչպես փոխի, որ կարողանանք այս բանը ընկալենք։ Այսինքն Քրիստոսը ինչ խոսել է, ավետարանները ինչ գրել են, սրանք հայտնություն են, այսինքն ճանաչողության մեթոդ, եղանակ, որ մենք կարող ենք աստվածային շնորը, աստվածային ճշմարտությունը ճանաչեն։ Օրինակ, Հիսուսն ասում է, ժողովուրդ ասում է, շուտով ժամանակ պիտի գա, մեռելները պիտի լսեն իմ ձայնը եւ պիտի արթնանան, բոլոր մեռելները պիտի կենթանանան, բոլորի հարություն պիտի լինի եւ պիտի զատորոշվեն արթարները մեղավորներից։ Ինչ հետաքրքիր բան է, ուրեմն սրանք Քրիստոսի հարության էս կնիքը մեզ ցույց է տալի, որ էս բոլոր ասասները զուտ ճշմարտություն են։ Եվ երբ որ կարդակ առաքելական ուղերձները, երբ որ Պետրոսը, Պողոսը, Հովանեսը, Հակոբոսը, Հուդա առաքյալը նամակ են գրում հավատացյալներին, բնավ կասկածի տեղիք չեն տալի ավետարանում փոքրիկ նույնիսկ մտքերին, դրանք ընդունում են որպես աստվածային հայտնություն, որպես աստվածային զորության դրսևորում մեր կյանքում, մեր հետապնդած բոլոր նպատակների համար։ Ես ճիշտ ասած շատ բաներ էի պատրաստել, որպեսզի խոսենք
ես հարության զորությանը, հետո տեսա, որ մեր ուղեղները կարան ծանրաբեռնվեն, եւ այսօր մեր ուղեղները մի քիչ, մեր մտքերը մի քիչ քայքայված են։ Օրինակը բերեմ, Հիսուսի ժամանակ ովքեր լսում էին լեռան քարոզը, եւ 7-10 տարի հետո այդ քարոզից 1 կամ 2 բառ չէին հիշում, մարդիկ մոտենում էին, ուսներին խփում, ասում էին, ոչինչ, եղբայր ջան, հիշողությունը փչացած է, մխիթարում էին, որ վատ հիշողություն ունի, որ այդ քարոզը, որ 3 գլուխա, քարոզելա Հիսուսը, 10 տարի հետո դու չես հիշում, ինչ-որ բան է ինչի մոտդ։ Այսօր այնքան աղմուկ կա աշխարհի մեջ, այնքան արագընթաց վարքով փոփոխություններ կա, որ մեր գլուխն էլ ապատատվում, մենք բոլորս չենք հիշում, մենք բոլորս խառնում ենք ամեն բան, եւ սա շատ կարեւոր է, որ սիրելիներ, որ մենք խնդրենք Սուրբ Հոգի Աստծոն, որպեսզի ինքը մեր օգնական մեզ ամեն բան հիշեցնի, ամեն բան ուղղորդի եւ մեր ճամփան շտկի։ Վերջի բանը, որ ուզում եմ ասեմ, այս Սուրբ Հոգու Աստծո հարության բանով սա է, որ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Քրիստոսի հարությունը մի հրաշք էր, մի նշան էր, որ Աստված կենդանի է եւ իր ներկայությունը մեր հետ է։ Օրինակ, Աստված մեզ խոսք էր տվել, որ մենք անվանում ենք Աստծո տված խոսքերը, մեզ մենք անվանում ենք խոստում։ Աստված ասում էր, ձեր մեջ պիտի բնակվեմ, ձեր հետ պիտի գնամ, ուրեմն մենք կարանք Աստծով առաջնորդվենք, Սուրբ Հոգին որպես խորհրդատու ընդունելով եւ Սուրբ Հոգու առաջնորդությունը միշտ ունենալով կարող ենք գնալ։ Տերը թող մեզ առաջնորդի։ Այս բաները, որ ասում եմ, ես շատ վատ եմ ասում, որովհետև ես ինքս երբեմն Աստծով չեմ ղեկավարվում, Աստծով չեմ առաջնորդվում, Աստծո շավիղներով չեմ ընթանում երբեմն, եւ Սուրբ Հոգին իմ մեջ ինչքան է տրտում, այդ տղա ասում է, գոնե մի հատ հարցնեիր, հա, ես կասեի քեզ ինչ անես։ Շատ տես բաներ էս տարիքից, սա ինչ սա, ես սկսում եմ հիշել դեպքեր, իրադարձություններ 76 թվականից մինչև հիմա, որ ես Աստծոն չեմ հարցրել ու այդ աղոթել եմ, չեմ աղոթել, չեմ հետաքրքրվել ու արել եմ, Տերը թողի բոլոր մեղքերը ների։ Սա ինչ եմ պատմում, բայց մի հատ ուրիշ տեսանկյուն էլ կա, որ ահագին բաներ էլ հարցրել եմ, լսել եմ, աղոթել եմ, ասել եմ, հա՞, դրանք կարևոր չի, կարևորը մեր սխալների համար զղջալն է ու ապաշխարը։ Ես չեմ ուզում այս ձևի տոնով վերջացնեմ, բայց ուզում եմ ուրախ տոնով վերջացնեմ, ինչ ցնցալի է Քրիստոսի հարությունը, որ Աստված մեր բոլոր մեղքերը ներել է, մեր բոլոր անօրենությունները չհիշելու պայմանով ներել է, մեր անցանքները մեր վրայից հանել է Փառք Աստծո։ Ուրեմն Քրիստոս հարյավ իմ երելոց, օրյալ է հարությունը Քրիստոսի։